Հայաստանի գնդապետ։ Բարև ձեզ, Աղավնատուն գյուղից եմ։ Հա, ես էլ Ագեշատից եմ։ Գիտենք։ Հովակյան Գևորգ ախպեր, Ռամն ազգանունով։ Կարաք զայնագրեք։ Մի տարի 10 ամիս ա մաշինս խփած կայանս Աղավնատան դոξես խաշմիրուկը 23 թվի դեկտեմբերի 27-ից։ Մինչև մի պատասխան չկա, ախպեր։ Մինչև մի քննչականն անգեր։ Չգիտեմ, լսել եք թե չէ, այն մաշինս հայտը կայնացա։ Մի հատ տիրություն անող չկա, ախպեր։ Նայեք ոնց է, այս պահին բոլոր քննիչները, իրավապահ մարմինները զբաղված են քաղաքական գործիչների ձերբակալություններով, հոգևորականների գործերով, ընդդիմադիր Հայաստան ունեցող քաղաքացիների ձերբակալություններով։ Դրա համար իրաց զուր պարտականություն է թողած, պարոն Մարու լսում է։ Մի տարի 10 ամիս ա կայնացա։ Զուր պարտականություն, իրանց գործառութային պարտականություն թողած, զբաղվել են այլ հարցերով, լծվել են իշխանական կողմի ցուցումներով։ Մինչև այդ ինչ էին անում։ Մինչև այդ էլի էին անում, բայց հիմա այս վերջի 2 տարին թեժացել է կրքերը, քանի որ Նիկոլ Փաշինյանը գիտի իշխանություն չունի արդեն Հայաստանի Հանրապետությունում, դա համար բոլորը եկեղեցիների հայատներն են, բոլորը ընդդիմադիր Հայաստան ունեցող մարդկանց վերահսկողություն են իրականացնում, դա համար ձեր գործը մնում է։ Մենք կբարձրաձայնենք ձեր հարցը, ոչ մի Վաղարշապատի բաժնում է։ Ես Քննչականն է։ Քննչականում է, հասկացա։ Մարմնական ա եղել, մա զոչիլ է։ Մի տարի 10 ամիս է մեղավորություն ճանաչվել է։ Նամակ եկել է, բա հələ կիսատ գործեր կա, թղթեր կա, հələ։ Ես խոստանում եմ, որ այդ հարցը կզբաղվեմ։ Հարցը լուծեք։ Ձեզ կտեղեկացնեմ։ Ստեղ բան է։ Ձեր համար է։ Պետք չի համար գրել։ Այս բանով դուք